Ես չեմ խոսում։ Բացական ռեկոր։ Ես իհարկե սակվա ճանապարհը այսպես եմ չի եղել։ Դժվար է ասել։ Բնակավայրեր, որոնք դեմոկրատական սկզբունքով ազատ կարգավիճակ են մնացել և առևտրական ճանապարհների շատ կարևոր խաչմերուկներ են եղել։ Ինչ որ բաներ գտնում ենք պեղումների ընթացքում։ Այն օրը մեխ էին գտել։ Գտնվել է մի հատ մոնղոլական նպասլակ 13-րդ դար։ Մոնղոլներ են ավելի լսանգություն, հավանաբար պաշարել են սկզբում և չնայած միշտ ասում են ընդամուտքն է, անկեղծ ասած իմ պատկերացմամբ դա մողորների սարքած, քանդած ճանապարհն է, որ ամրոց մտնի։ Այ, այն։ Ծրագրի շրջանակում ենք։ Այո, պեղումներ են, հիմա հետո ամրակայել են, նախագիծն էլ ամրակայման։ Ամրակայման։ Մի անգամ, մի երկու անգամ ասնելիս աչքովս ընկավ, մեկ աստի բերդա մեկ նպատսի երևի տենց։ Ինքը սպիտակ ամրոց կամ սպիտակ բերդա քիչքը։ Շատ շատ ռազմավարական առումով շատ հարմատ, շատ քիչ է պեղված։ Դե կարող պեղումներից բաներ հայտնաբերվենք։ Հիմա այս մասը որ տեսեք է նավամատից կա, այդ նավատից մոտերքում պեղումները կարող շատ լավ ենք ստա։ Երեք կողմից համարյա պաշտպանված ջուրը բարձր էր ավել երբ ժամանակ իհարկե։ Այդ կան էլ նայեցի այդ բաները, առանք ես սպիտակ բաները տեսա, ասի չէ բետոնա, երև ինչ-որ մեկ մացատարը։ Ինչ էդ կրային նսվածքներ են ուղարկում։ Եվ ինչքան ճիշտ են բանարել, տարածքի կազմակերպման խնդիրը ինչ ճիշտ են լուծել, նավամատույցի համար, գաղտնի մուտքի համար, պաշտպանված լինելու առումով։ Իրա վերաբերյալ ոչ մի աշխատություն չունենք, առանձին աշխատություն չունենք, չէ։ Դե դելա պետք ֆինանսավորել, որ արշավախումբ գա, ասենք խնդիրը դնենք, ասենք այս բերդը ինչքան ժամանակա, որ բան ստեղծվի, էլի։ Հիմա պեղումներն արվում են, նյութ դուրս կգա, ինչ-որ բաներ կան, գրավոր բոլոր սկզբնաղբյուրները ըստերության հավաքված են, արդյունքում կարելի է մարդկում պատկերացնել, ինչքան երկար ժամանակ կարելի է պեղում անել։ Ես խնդրել եմ նաև թանգարանին իրա մոտ ունեցած է այստեղի հետ կապված փոխանցի հիմիկվա պեղումներին։ Հետարքի ուրիշ բան էլ կար, չնայած խմելու ջուրը մոտիկ էր, բայց պաշարում էին և հնարավոր չէր ջուր բերել, այդ խնդիրները էին լուծել, ներսում հսկայական կարասների տեղեր կան, որտեղ ջուր էին լցնում և 3-4 ամիս այդ ջուրը մնում էր։ Հիմա տեսնում ենք մենք էլ։ Հիմա չենք տեսնում, բայց դրանք կան և ինչպես էին ջուրը պահում, որ չհոտի, շատ պարզ եղանակով, կարասների մեջ թելով փոքրիկ արծաթի իրեր էին կախում, արծաթ ինքը իոնացնում է ջուրը, թույլ չի տալիս, որ միկրոբներ գոյանան։ Եվ երկար ժամանակ, որ արտացները դա գիտեին արդեն։ Դե որ սակրի կղզի ճակմատի դա պարանակը։ Հուշարձաններին ցուցակում իհարկե գրանցված է վաղուց, բայց որպես արգելոց այդ պիսին չէ։ Ինչքան բան կա երկրում, որ չգինենք դրանք, չգինենք։ Այդպես է թեմայի վրա, որ էլի տեղեր կլինեն, որ չգինենք, բայց ոչ մենք ինքնենց փնտրենք, հաստատ կգտնենք, էլի։ Դե որ մենք իհարկե հրաշալի ու դուք Ռոշաբերտն եղել եք։ Եղել եմ, իհարկե։ Ես անցած տարի որ գնացի, իհարկե այնտեղ ավելի ավերված վիճակ է, բայց էլի շատ տպավորիչ է իր տեղանքով եւ այնով։ Այսինքն նույնիսկ մտածում ես, որ այդ երևի բերդ չի, բայց երբ որ գնում ես շարվածքները, ես ինչա կոչվում ես, պարսպի, հա, պարսպի աշտարակներ տեսնում ես։ Շնորհակալություն, ստեսություն։ Thank you.